Ես հավատում եմ, որ ես այսօր ամենաճիշտ տեղում եմ։ Տիրոջ տուն եմ եկել։ Տիրոջ պատվերն եմ կատարել։ 6 օր Աստված ինձ կյանք ա տվել, աշխատել եմ, իմ գործերը հասցրել, ավարտել, եւ հիմա 7-րդ օրը եկել եմ նրա առաջ երևալու։ Եկել եմ, որ ասեմ շնորհակալություն Տեր։ Ամեն։ Իմ սիրելի քույրեր, եղբայրներ, մենք եկեղեցի գալիս ենք գիտենալով, որ եկեղեցին շատ ուրիշ բաների հետ մեկտեղ նաև դպրոց է։ Եվ դպրոցում, ինչպես գիտեք, ինչ որ բան սովորեցնում են։ Նրանք էլ ովքեր էստեղ Տիրոջ դպրոցում ինչ որ բան են խոսում, ոչ թե իրենցից են խոսում, այլ խոսում են Տիրոջ ասածը։ Ինչ որ այս 1-2 շաբաթում ես սովորել եմ, ես ուզում եմ կիսվեմ ձեզ հետ, ոչ թե որպես վարդապետ, այլ վարդապետից լսած, վարդապետի խոսքերը ձեզ փոխանցող։ Մենք բոլորս աշակերտակիցներ ենք, մենք բոլորս եկել ենք սովորելու։ Ամեն անգամ ուզում եմ ասել, որ դու իմանաս, ես սովորում եմ եւ իմ սովորածն եմ փոխանցում, ուրիշ ոչինչ, եւ ոչ ոք իրանից ոչինչ չի կարող փոխանցել։ Ուրեմն, եթե ես չգիտեմ անգամ ինչ անուն կարող եմ խորհուրդ տալ, որովհետև անընդհատ ասում են վերնագիրը, ես չգիտեմ, միգուցե Եղիայի վերջին հանձնարարությունը, միգուցե ոճիր եւ պատիժ, միգուցե չարի վերջը, ես չգիտեմ ինչ, լսեք ամենայն դեպս, լսեք, գնանք իրար հետ, սկսում եմ այստեղից, բայց մենք հեռու ենք գնալու եւ շատ լավ տեղ ենք գնալու, եղեք իմ հետ, խնդրում եմ, դու այսօր սովորելու բան ունես, ոչ թե որովհետև ես քեզ սովորացնում եմ, այլ որովհետև Տերն ուզում է մեզ ինչ-որ բան սովորացնել։ Ամեն։ Եղիայի օրերում մի ամբարիշտ աստվածաուրած կռապաշտ թագավոր էր իշխում Իսրայելի վրա։ Սուրբ Գիրքը նրա մասին ասում է, որ նրա նման չարագործ չի եղել Իսրայելի վրա երբեք։ 3-րդ թագավորաց 21-25 համարում է գրված։ Նա ամուսնացել էր մի ամբարիշտ եւ կռապաշտ կնոջ հետ, որի անունը Հեզաբել էր։ Նրանք միասին երկրպագում էին մի կուռքի, որի անունն էր Բահաղ։ Բայց բացի շատ չարություններից, որ նա արել էր, իր կյանքի վերջում էլ Իսրայելին ներքաշեց մեծ պատերազմի մեջ։ Ինչ որ մի վիճելի տարածքի համար, որ Ասորստանից հետ վերցներ։ Այս մասին գրված է 3-րդ թագավորաց գրքի 22-րդ գլխում։ Ամբարիշտ չարագործ եւ կռապաշտ թագավոր Ակաբի կյանքն ավարտվեց շատ անսովոր ձևով, ոչ թե սովորական մահով։ Ինչու ենք մենք այս մասին խոսում։ Պողոսը Կորինթացիներին գրում է հայրերի մասին, որ մեր հայրերն այսպիսին էին, անցան կրակի վերջը, ամեն այդ ճանապարհով անցան եւ ասում են նրանց հետ պատահածը զգուշանալու օրինակ է եւ խրատի համար գրվեց, որ մինչեւ դարերի վերջը հասնի։ Այնինչ որ գրվել է, որ մինչեւ դարերի վերջում ապրող մարդկանցս հասնի եւ մենք դրանից ինչ որ բան սովորենք։ 3-րդ թագավորաց 22:34-ում գրված է. Եվ մի մարդ առանց դիտելու իր աղեղը քաշեց եւ Իսրայելի թագավորի զրահի օղակների միջից զարկեց, այն ժամանակ նա իր կառավարին ասեց. ձեռքդ դարձրու եւ ինձ բանակից հանիր, քանի որ վիրավորվեցի։ Կարծես թե ինչ որ տեղից, ինչ որ բան ենք ասում, չհասկանալով ինչ է տեղի ունեցել։ Փորձեմ շատ կարճ ասեմ։ Նախորդ գլխում, 21-րդ գլխում պատմությունն է այն մասին, թե ինչպես Աքաբը ինչ որ մի փոքրիկ հողակտոր հորիրատան մոտ էր, ուզեց ինչ որ մի հասարակ գյուղացուց եւ այդ գյուղացին մերժեց եւ հավանաբար ասավ. թագավոր, դու չգիտես, որ Աստված մեզ հանձնարարել է, որ մեր հայրերի ժառանգությունը որևէ գնով չծախենք, դու հիմա գին ես առաջարկում, ես իմ հայրերի ժառանգությունը քեզ ոնց տամ, թագավոր ես, միգուցե ուրիշ բան տամ, բայց այդ ժառանգությունը, որ ես ստացել եմ հայրերից, քեզ չեմ կարող տալ։ Խռոված եկավ, պարկեց, կինն էլ դե կարծում եք
այդ չարությունը խլելը, վերցնելը, զրկելը մեր օրերում է հայտնվել։ Նոր ոչինչ չկա։ Եվ եթե դու ինչ-որ մի բան ունես, ուրեմն իմացի։ Եվ եթե դա արժեքավոր բան է, ուրեմն իմացի, շատերը կուզենան դա քեզանից խլել։ Իսկ ամենակարևոր, ամենարժեքավոր բանը, որ մենք ունենք, մեր հավատքն է։ Աստծո նկատմամբ մեր սերն է եւ մեր հույսն է, եւ սատանան ամենամեծ գողը, խլողը, բաժին մտնողը, ամբողջը տիրողը հենց ինքը սատանան է։ Հիսուսն ասավ, գողը չի գալիս, գողը գալիս է որպեսի գողանա, կորցնի եւ սպանի, բայց ես եկա որ դուք կյանք ունենաք։ Եվ վերջապես ասավ, «Իս ինչ հոգ, հələ ես թակավորին տես, դու տենց ես թակավորում»։ Ոնց։ Այդ ով եղավ այդ գյուղացին, որ իր ժառանգությունը քեզ չտա։ Բա դու նախագահ ես, չէ՞, բա դու թակավոր ես, չէ՞։ Քեզանից հարուստ մարդ խի պետք է լինի։ Բայց կան հնարավորությունը քո ձեռքը։ Վերջապես, կինն ասավ հանգիստ մնա, այդ հողամասը ես կտամ։ Պատմությունը գիտեք, նամակներ գրեց։ Այդ քաղաքին, որտեղ ապրում էր այս մարդն, ասավ ծերակույտ գումարեք, ամբարիշտ մարդիկ բերեք, թող սուտ վկայություն տան։ Այդ սուտ վկայությունների հիմքով այդ մարդուն հանեք, քարկոծեք։ Եվ այդպես էլ արեցին։ Եվ նաև տեղեկացրեցին, որ այդ Նաբովթ անունով, այդ բարեպաշտ, աստվածապաշտ, աստծորեն կսիրող մարդուն արդեն վերացրել ենք։ Բա ոնց երկրում արդար մարդ մնա, թող բոլորը պղծվեն ներպես։ Վերջապես։ Եվ Տերը Եղիային ասավ, գնա ու այդ մարդուն ասա, քանի որ ինքն արդեն հենց այն հողակտորի մեջ է, որտեղ սպանեց Նաբովթին։ Գնաց ու ասավ, Տերն այսպես է ասում. ինչպես դու Նաբովթի արյունը թափեցիր, այնպես էլ քո արյունը պիտի թափվի։ Եվ ուզում եմ իմանաս, որ քո արյունը թափվելուց շները պետք է քո արյունը լկստեն։ Ռուբիկ եղբայր, ես ինչ սարսուր ուժս բաներ ես ասում, չէ, ժողովուրդ ջան, մենք պիտի սթափվենք։ Կրկնվում է պատմությունը կրկնվում է եւ գրված է, որ օրինակ լինի մեզ, որ մենք անիմաստ, անխելք բան չանենք, աչքներս ոչ մեկի ունեցածի վրա չդնենք, դա կլինի մեծ թե փոքր։ Պատկերացնում եք թագավորը եւ մի փոքր կանաչի ցանելու այգի, ասենք թող լիներ 1000 մետր, հա։ Թագավորը մի հեկտարի վրա կանաչի չեր ցանի իր համար։ Հասկանում եք, թագավոր եւ մի կտոր հող։ Այն դեպքում, որ ամբողջ երկիրն էր իրան։ Ինչև է, գնանք առաջ։ Եվ դրանից հետո Տերն ասել էր, որ դու պիտի մեռնես եւ քո արյունը շները պիտի լակեն։ Եվ դրանից հետո անխելքություն արավ եւ ասեցի արդեն, որ մի փոքր կտոր հող կար, ուզում էր ասորիներից վերցնել։ Պատկերացրեք, հիմա մոտավորապես սենց, ոնց որ մենք ուզենանք Թուրքիայից ինչ-որ բան վերցնել, էլի։ Լավ, կուզում ենք, շատ ենք ուզում, մեր երազանքն է, ասում ենք մեր պապերի հողն է, լավ ենք անում, ասեք, մխիթարվեք, բայց ոնց կվերցնես, դե վերցրու։ Վերջապես գնաց պատերազմի ու մտածեց, որ մի ձև անեմ, Իսրայելը բաժանված էր երկու թագավորությունների, Հուդայի թագավորին էլ կանչեց, եւ Հուդայի թագավորին ասավ, դու մնա թագավորական հանդերձանքով, իսկ ես գնամ կերպարանա փոխվեմ։ Պատկերացնում եք, չէ՞։ Որովհետև պատերազմների ժամանակ մենակ աշխատել են թագավորին խփել եւ մնացածը հարցերը լուծվել է։ Հերիք չի որ ուրիշ թագավորի, որ մտածեց, որ մենք մեկ ժողովուրդ ենք իրար հետ մեր պատերազմը լինի, տանումա պատերազմի, այն էլ արկածախնդիր պատերազմի, ավելին, ասում է դու թագավորական հանդերձով արի, իսկ ինքը գնում է կերպարանա փոխվում է, որ իրան չճանաչեն, որ իրան չսպանեն։ Ու գրվածը ես կարդացի, եւ մի մարդ առանց դիտելու, առանց նշանի, օդի մեջ իր աղեղը լարեց ու նետը բարձրացավ օդ։ Հետո ինչ տեղի ունեցավ, այդ անանուն մարդը պատահական իր աղեղը քաշեց եւ օդ բաց թողեց։
իր նետը, եւ այդ նետը օդում պտտվելով ոչ թե արհեստական բանականության շնորհիվ, ոչ թե ճշգրիտ նշանառու սարքի միջոցով, այլ Աստծո նախասացության պատճառով այն իրականացնելու համար պատահաբար անցնելով թագավորի զրահապատ հագուստների իրար կապող կաշվե գոտիների արանքով խոցեց թագավորին։ Պատկերացնում եք, մարդն ամբողջությամբ զրահապատ էր եւ այդ զրահները կաշվե կապերով կապված էին իրար, իսկ այդ կաշվե կապերը օղակներով էին ամրանում։ Պատկերացնում եք, ինչ ճշգրիտ, հենց նետը հենց այս մի փոքրիկ անցքով է մտնում ու թագավորին սպանում։ Երբ որ թագավորը վիրավորվեց, իր կառապանին ասավ՝ դուրս տար, ես արդեն վիրավորվել եմ։ Նրան դուրս տարան, բայց մարդիկ հələ չգիտեին, որ ինքը թագավորն է։ Հետապնդեցին Հուդայի թագավորին։ Երբ որ հասկացան, որ նա Հուդայի թագավորն, ասեցին մենք Հուդայի թագավորին չենք ուզում սպանել, հետ կանչեցին։ Հենց այդ իրիկուն Աքաբը իր վերքերից մահացավ։ Մենք առաջ պետք է գնանք, պետք է հասնենք իր որդուն, որովհետև Աքաբի մասին մի քանի անգամ խոսել ենք։ Պետք է հասնենք իր որդուն։ Լսեք, 91 Սաղմոսում գրված է. Բարձրալիի ծածկոցի տակ բնակվողը ամենակարողի հովանու տակ է հանգստանում, նա չի վախենում գիշերվա զարհուրանքից եւ այն նետից, որ թրջում է ցերեկը։ Չի վախենում։ Այո, թրջող օդի մեջ թրջող նետեր կան, բայց Աստծո հովանի տակ մտածը այդ նետերից չի վախենում։ Ամեն, որքան ուզում է թող պտտվի։ Ես Աստծո հովանու տակ եմ։ Ամեն, Աստծո հովանու տակից դուրս մի եկեք, սիրելի բարեկամներ, ոչ մի գնով, մի դուրս եկեք, մնացեք Տիրոջ հովանու տակ, ոչ մի նետ, ոչ մի ճշգրիտ սարք, ոչ մի արհեստական բանականություն չի կարող այդ ձեր բաց տեղը գտնի, որովհետև այդ բաց տեղը Աստված իր ձեռքով է փակել։ Ամեն, տվեք Տիրոջը փառք իր արած մեծ ողորմությունների համար։ Եվ կառքը 3-րդ Թագավորաց 22:38, եւ կառքը Սամարիայի ավազանի մոտ լվացին, ու շները նրա արյունը լափեցին, նրա զենքերն էլ այնտեղ լվացին Տիրոջ ասած խոսքի համաձայն։ Վերջապես կառքը արնոտել էր, պիտի տանեին մի աղբյուրի մոտ լվացին, արնաջուրը շները լակեցին, որ կատարվի Տիրոջ ասածը։ Եվ 3-րդ Թագավորաց 21-րդ գլխի 17-19 համարում կարդում եմ այն հատվածը, որտեղ Տերն ասել էր. «Եվ Տիրոջ խոսքը թեզբաց Եղիային եղավ ասելով. ելիր Սամարիայում բնակվող Իսրայելի Աքաբ թագավորին դիմավորելու, իջիր, ահա նա Նաբովթի այգու մեջ է, ուր իջել է այն ժառանգելու համար ու նրա հետ խոսիր ու ասա. Տերն այսպես է ասում, Տերն այսպես է ասում, Տերն այսպես է ասում, լսեք, Տերն այսպես է ասում։ Ամեն մեկից Տերը այսպես է ասում, մի բան է ասում։ Սա ուղղված էր այդ չար թագավորին։ Աստված ամեն մեկից հետ խոսում է, ասելիք ունի, Աստված ճանաչում է մեզ, Աստված գիտի մեր անցած ճանապարհը, Աստված գիտի որտեղից եկար, Աստված գիտի երեք ինչ արեցիր, ամեն բան գիտի։ Աստված հիմա ամեն մեկից ասում է, ապաշխարեցեք։ Ամեն։ Տերը օրհնի ձեզ, եւ Տերն այսպես է ասում. այնտեղը որտեղ շները Նաբովթի արյունը լափեցին, այնտեղ շները քո արյունն էլ պիտի լափեն։ Եվ 23 համարը։ Նաև Հեզաբելի մասին խոսեց Տերն ասելով. շները պիտի ուտեն Հեզաբելին Հեզրայելի պարսվի մոտ։ Քո արյունը պիտի լափեն շները, իսկ Հեզաբելին պիտի շները ուտեն։ Հեզաբելի մարմինը գերեզման պիտի չմտնի, հետո վերջում, եթե կարդացեք իմ սիրելի քույրեր եղբայրներ, կարդացեք ավետար, գոնե այս անգամ 3-րդ Թագավորաց նախավերջի եւ վերջի գլուխներն են, 21 եւ 22 գլուխներն են, կարդացեք, դրանից առաջվա պատմություններն էլ կարդացեք։ Հեզրայելին սպանեցին, գցեցին ցած պատուհանից,
Մնաց այնքան, գնաց այդ թագավորը, որ հրաման էր տվել, գնաց, որ հաց ուտի գա, հետո հաց ուտելու ժամանակ ասավ, գնացեք են կնոջն էլ տարեք թաղեք, որովհետև վերջապես թագավորի աղջիկա։ Եվ որ եկան, տեսան մնացել է գանգից, մի կտոր ոսկոր հետո հավաքեցին դրանք, տարան թաղեցին։ Հա։ Ես ուզում եմ արագ ստեղից դուրս գանք, բայց սա պիտի անցնենք, որ հասնենք ամենալավ տեղը, հասկանում եք, այնուհետև, թագավորը մեռավ, և Իսրայելի ժողովուրդը թեթև շունչ քաշեց, մտածելով, որ թագավորը փոխվեց, ժողովուրդն ակնկալում էր փոփոխություններ, մտածելով, որ նոր թագավորը չի գնա մեռած թագավորի չար ճանապարհով, ափսոս, այդպես չեղավ այդպես, երրորդ թագավորաց 22-54 համարներում, Հուդայի Հովսափատ թագավորի 18-րդ տարում Իսրայելի վրա Աքաբի որդի Վոքոզյան թագավոր եղավ Սամարիայում և Իսրայելի վրա 2 տարի թագավորություն արեց և Տիրոջ առջև չարություն արեց իր հոր ճանապարհը և իր մոր ճանապարհը ու Իսրայելին մեղանջել տվող Նաբաթյան Հերովբովամի ճանապարհը բռնեց։ Պատմությունը կրկնվում է, դաս չեն քաղում, դաս մենք լսեք իմ սիրելի քույրեր եղբայրներ, շատ լուրջ բան ասեմ, խելացի մարդիկ, իմաստուն մարդիկ, դասեր սովորում են ուրիշների սխալների վրա, գոնե դեռ սթափությունը չկորցրած մարդիկ, սովորում են իրենց սխալների վրա, բայց անզգամ մարդիկ, երբեք ոչինչից ոչինչ չեն սովորում, պատրաստ եղեք սովորելու, Աստված դաս է տալիս մեզ ամենքից, Աստված խոսում է ամեն օր, Աստված մեզ հիշեցնում է, սրա համար այս գիրկը հասել մեզ, որ մենք կարդանք ու սովորենք, սա մեր միակ դասագիրքն է, սա մեր միակ ուղեցույցն է, փառք Տիրոջը այս ուղեցույցի համար, ու բահաղին ծառայություն արեցին և նրան երկրպագություն արեց իր հոր բոլոր արածների պես անելով, Իսրայելի Տեր Աստծուն բարկացրեց, ժողովուրդ, խնդրում եմ, Աստծուն մի բարկացրեք, ռուբիկ եղբայր, էդ ինչ Աստված բարկացած է, չէ Աստված բարկացած չի, բայց չարության վրա Աստված բարկանում է, եթե Աստված չարության վրա չբարկանա, նայի տես, դա քո համար է, չմտածես թե ուրիշի համար է, Եթե Աստված չարության վրա չբարկանա, նրանց ձեռքը որ իշխանություն կա, նրանց ձեռքը որ ուժ կա, քեզ կուտեն, Աստված բարկանում է, Աստված որբի իրավունքն է պաշտպանում, Աստված որբևայրու իրավունքն է պաշտպանում, Աստված խեղճի իրավունքն է պաշտպանում, և երբեք չմտածեք, սա խեղճ է, սրա շահը կարող ենք ոտնահարել, Աստված նրան կպաշտպանի, Աստված խեղճին կպաշտպանի, նրանք ովքեր այսօր զրկվում են ինչ-որ բանում, ովքեր ձեզ զրկում են, աղոթք կարեք նրանց համար, որովհետև այդ անելով Աստծուն ճանապարհ եք բացում, որ Աստված մտնի մարտադաշտ, ամեն, ամեն, Տերը տիրում է, Տերը թագավորում է, ամեն, ամեն, այո, երբեք մի բարկացրեք Աստծուն, մի հակառակվեք Աստծուն, Աստծո հետ կոնֆլիկտ մի ունեցեք, Աստծուց վախեցեք, Աստծուն պատվեք, Աստծո կամքը արեք, ամեն, հնազանդվեք Աստծուն և ժամանակին ինքը ձեզ կբարձրացնի, որովհետև Աստված խոնարհներին բարձրացնում է շնորհքներին հակառակ է մնում, ամեն, փառք Տիրոջը, ոչինչ չփոխվեց, սա էլ արեց այն բոլոր չարությունները, կռապաշտությունը, ինչ որ անում էր իր հայրը Աքաբը, երբ Վոքոզյան դարձավ թագավոր, 3 կարևոր իրադարձություն կարող էին նրան սթափեցնել, առաջին իր հոր, այդ խայտառակ, անիմաստ, անբովանդակ,
տարօրինակ, անսովոր մահը։ Ոնց կարող է, բայց չմտածես, ես ոնց հերս մեռավ։ Այս մի փոքր անցքից, այդ ինչ նշանառու էր։ Չէ որ Մարգարեի խոսածը ինքն էլ էր լսել։ Մարգարեն ասել էր, որ դու պիտի մեռնես եւ պիտի հասկանար, որ Աստված պատժեց իր հորը, սպանեց Աստված։ Ռուբիկ եղբայր, դες բան չասես Աստծո մասին։ Լսեք, գնացեք ավետարան կարդացեք։ Եվ կիսագրագետ կամ ավետարանը Աստվածաշունչը մի անգամ չկարդացած մարդիկ, որ ասում են Աստծո չի կարելի վախենալ։ Կհասկանան, կգա մի օր, որ կհասկանան, շատ իզուր են այսպիսի հիմարություն դուրս տվել։ Աստված Տեր է։ Այո, ես Աստծուն սիրում եմ, դրա համար Աստծուն չեմ բարկացնում, դրա համար չեմ վախենում, որովհետև Սուրբ Գիրքն ասում է, օրենք խախտողը պիտի օրենքից վախենա, իսկ օրենք պահողը օրենքից պիտի չվախենա, այլ պիտի սիրի օրենքը։ Ամեն։ Ամեն։ Այո, բոլոր օրենքը խախտողները վտանգով, վախեցած սրտի դողով ապրում են, հետևից գալու են։ Եվ իսկապես ոմանց հետևից գալիս են, ոմանց հետևից էլ Աստված է ուղարկում իր հրեշտակին։ Ամեն։ Ամեն։ Լավ, ժամանակը չէր սթափեցրել, որպեսզի նա դառնար Աստծուն և կուռքերից հրաժարվեր կուռքերից։ Եվ Աքաբի մեռնելուց հետո Մովաբը Իսրայելի դեմ պատերազմեց, ապստամբեց, և Վոքոզյան Սամարիայում իր վերնատանը վանդակապատից վայր ընկավ ու հիվանդացավ ու պատգամավորներ ուղարկեց, նրանց ասելով գնացեք Ակարոնի բահաղ ճանճիկ Աստծուն հարցրեք, թե արդյոք այս հիվանդությունից կառողջանա։ Հոր մեռնելուց 2 տարի հետո թագավորը ճաղավանդակից ընկավ, չգիտեմ որ հարկից էր, չգիտեմ ճաղավանդակը ինչու պետք է այդքան լայն լիներ, որ ընկներ։ Միգուցե Աստված խելքն առել էր ճաղավանդակի վրայով քայլել էր սովորում, չգիտեմ։ Ընկավ եւ մեջքը կոտրվեց, այդպես էլ գրված է։ Եվ ոչ թե ասավ գնացեք Եղիային կանչեք, ոչ թե ասավ գնացեք Եղիային հարցրեք ինչ ա լինելու, այլ գնացեք պատգամավորներ ուղարկեց։ Վնասվածքը մեծ էր, այնպես որ Վոքոզյան վստահ չէր, որ այդ վնասվածքից հետո կարող է ապրել։ Եվ ահա այս իրավիճակում բացահայտվեց Աքաբի որդու ամբողջ չար էությունը, որ նոր էր թաքադրվել։ Նա պատգամավորներին ուղարկեց Բեհեզեբուղի, Ակարոնի, կուռքի հարցնելու, թե արդյոք կառողջանան։ Սա արդեն մեծ չարություն էր, մեծ մեղք Աստծո աչքին։ Սա Աստծուն տրված ժողովրդի Իսրայելի թագավորն էր, որ ոտնահարեց իրեն Իսրայելին Աստծո կողմից տրված առաջին գլխավոր եւ մեծ հաշվով ամբողջ պատվիրանները։ 19-րդ գլուխ 31 խոսքում Ղևտացիներին գրված է. վհուկներին մի նայեք եւ հմայողներից բան մի հարցրեք, որ նրանցով չպղծվեք։ Ես եմ Տերը, ձեր Աստվածը։ Լսեք, այդ խաղալիք չհամարեք կոֆեի բաժակ շուռ տալը եւ նման ապուշություններն ու սնոտիա պաշտությունները, չգիտեմ, ոդկը աջ ոդկով իջի, ձախ ոդկով մի իջի, կատուն անցավ, շունը գնաց, պատառաքաղն ընկավ, սխտորը տվեց, չգիտեմ, հասուն քրիստոնյաներ եք, այսպիսի անխելք բաների հետևից չգնաք, դա նշանակում է, որ դուք դրան հավատում եք։ Էլ չեմ խոսում վհուկների, էլ չեմ խոսում թուղթուգիր անողների, էլ չեմ խոսում այդպիսի հանցագործությունների մասին։ Ես եմ Տերը։ Մենք չենք հասկանում ինչա, որ ասում է ես եմ Տերը։ Տերը հայտարարում է, ես եմ քո Տերը, որովհետև քեզ ստեղծել եմ։ Ես եմ ամեն ինչի Տերը։ Ես եմ տիեզերքի Տերը, որովհետև գրված է։ Սկզբում Աստված ստեղծեց երկինքը եւ երկիրը։ Ով է Տերը երկնքի եւ երկրի։ Տիեզերքի Տերն ով է։ Հետո ստեղծեց Ադամին հողի փոշից։ Ադամի Տերն ով է։ Հետո Եվային ստեղծեց։ Եվայի Տերն ով է։ Ես եմ Տերը։ Աստված ինձ ստեղծեց, ով է իմ Տերը։ Ով է
ստեղծել իմ ծնողներին, Աստված էր ստեղծել։ Աստված է Տերը, ով է տվել մեզ այս ամենը, Աստված է տվել, Աստված է Տերը, Աստված է Տերը, գնա մտի քո տուն ասա, Աստված է իմ տան Տերը։ Նստի մեքենատ ու ասա, Աստված է սրա Տերը։ Փողերդ հաշվի, լավ պահի, բայց ասա, սրա Տերն Աստված է։ Եվ եթե Աստծու փողերից հանկարծ երբեմն առանց ձեռքը դողալու ինչ-որ բաներ հանես տաս, ասա Աստված տվեց, ես Աստծու տվածից ինչ-որ բան արեցի, հասկանում եք, Աստված է Տերը, ես եմ Տերը, չկա ուրիշ Տեր, լսեք ժողովուրդ, գնացեք բոլոր կրոնների գրքերը կարդացեք, որևէ տեղ չկա գրված, որ իրանց Աստվածը կամ իրանց կուռքը կամ իրանց հնարովի Աստվածը ասի ես եմ Տերը, չկա։ Մենակ Աստվածաշնչի մեջ է գրված, որ Աստված ասում է ես եմ Տերը։ Ես եմ Տերը։ Ես կարող եմ կրկնել 100,000 անգամ, մինչև ժամանակս լրանա։ Աստված Տեր է, Աստված Տեր է, Աստված տիրում է, Աստված իշխում է, Աստված թագավորում է, Աստված ղեկավարում է։ Եվ Աստծո նման ճիշտ ղեկավարող չկա, որովհետև միլիարդավոր գալակտիկաների, միլիարդավոր աստղերը այս հազարավոր տարիների ընթացքում պտտվել են եւ մի վթար չի եղել, ինչպիսի երթևեկության կանոններ ա դրել Աստված։ Քո Տերն Աստված է, այսօրվա Տերն Աստված է, ես որ ստեղ կանգնած եմ, սրա պատճառն Աստված է, գնանք առաջ։ Ոգոզյան իր պատվիրակներին ուղարկեց Ակարոն, իսկ Աստված իր պատվիրակին ուղարկում է ընդառաջ։ Եղիան ծերեր եւ էլ չեր ուզում, հիմա էլ գործ ունենար Աքաբի հետ։ Մի քանի տարի էր Եղիան ասպարեզում չէր երևում։ Աքաբին մարգարեանալուց, որ դու մեռնելու ես, դրանից հետո Եղիան չկա։ Ծեր էր, թոշակի էր գնացել միգուցե։ Բայց Տերը իր մարգարեներին, իր ծառաներին թոշակի չի ուղարկում։ Տերը Եղիային ասավ. Եղիա, ինչ կասես, վերջի հանձնարարությունը տամ քեզ։ Եղիան էլ ասավ. Տեր, դու գիտես, ես քո ծառան եմ։ Քանի դեռ չեմ մեռել, ուրեմն ես կարող եմ ինչ-որ հանձնարարություն անել։ Եվ Տիրոջ հրեշտակը թեզբացի Եղիային ասաց. Ելիր Սամարիայի թագավորի падգամավորներին դիմավորելու գնա ու նրան ասա. Միթե Իսրայելի մեջ Աստված չկար, որ դու Ակարոնի բաղ ճանճիկ Աստծուն ես հարցնելու գնում։ Դրա համար Տերն այսպես է ասում. Քո ելած անկողնուց ցած պիտի չիջնես, այլ անշուշտ պիտի մեռնես, ու Եղիան գնաց, հերիք էր։ Հերիք էր։ Հանդիպում են երկու պատվիրակներ։ Չգիտենք, թե քանիսն էին Ոգոզյայի պատվիրակները, ինչ նվերներով էին գնում, բայց գիտենք, որ Աստծո պատվիրակը միայն Եղիան էր։ Կարճ էր զրույցը եւ շատ համառոտ։ Նեղություն մի քաշեք, մի գնացեք, ձեզ ուղարկողը մեռնելու է։ Ալելույա, շատ հստակ է։ Շատ։ Աստված կատակ չի անում։ Աստված շատ հստակ է խոսում։ Այսօր քո առաջ դնում եմ կյանքը եւ մահը, ընտրի կյանքը, որ ապրես, ինչու մեռնես, ինչ հրաշալի է։ Ընտրի, կյանք ընտրի, ես կյանք եմ ընտրել։ Ժողովուրդ ձեր բոլոր գործերի մեջ, երիտասարդներ ձեր ամուսնության մեջ Աստծուն ընտրեք, հավատացեք, ավելի խելացի բան չես կարող անել, քան ուղղակի ասես Տեր, քո կամքը թող լինի նաև այս հարցում։ Ուզում ես տեղ գնաս ասա Տեր, թող քո կամքը լինի այս հարցում։ Ամեն։ Այո, մեռնելուց էլ Տեր, թող քո կամքը լինի այս հարցում։ Ամեն։ Ամեն։ Էդի ես ինձ ասեցի, ոչ ոք թող իր վրա չվերցնի։ Եվ падգամավորները նրա մոտ հետ դարձան ու Ոգոզյան նրանց ասեց, ինչու ետ դարձաք։ Եվ նրան ասեցին, մի մարդ մեր դիմացի ելավ եւ մեզ ասավ, գնացեք ձեզ ուղարկողի թագավորի մոտ, վերադարձեք եւ նրան ասեք, Տերն այսպես է ասում, միթե Իսրայելում Աստված չկա, որ Ակարոնի բաղ ճանճիկ Աստծուն ես հարցնում։
Դրա համար քո ելած անկողնու ցած պիտի չիջնես, այլ անշուշտ պիտի մեռնես։ Վոլքոզյան հստակ գիտեր, թե ով կարող էր լինել այդ падգամախոսը, բայց ստուգող հարց տվեց։ Պատասխանը լսելուց հետո ասաց. ես այդպես էլ գիտեի։ Փոխարենը փորձեր Աստծո ողորմությունը խնդրեր իր արած պղծության վրա, ավելացրեց եւս միջարագործություն։ Եվ նա ասաց նրանց. ձեզ դիմավորող այս խոսքերը ձեզ ասող մարդն ինչպիսի մարդ էր։ Եվ նրան ասաց. մի մազոտ մարդ էր ու մեջքին մի կաշվե գոտի էր կապել։ Եվ թագավորն ասեց. նա թեզ բացի Եղիան էր, ես այսպես էլ գիտեի։ Բա ով պիտի լիներ։ Բոլոր մարգարեներին սպանել էիք դու քո կինը եւ միայն Եղիային էիք թողել։ Եղիային էլ Աստված հրաշքով ձեր ձեռքից ազատեց, որ ձեր մահախոսականը կարդա, որ Աստծո ուղարկած պատիժը ձեզ հայտարարի։ Եվ թագավորն ասաց. նա թեզ բացի Եղիան է։ Ու նրա մոտ 50 մարդկանցով 50-ապետ ուղարկեց։ Ու նա Եղիայի մոտ եկավ, ելնելով լեռան գագաթին, նստել էր եւ 50-ապետը նրան ասաց. մարդ Աստծո, թագավորն ասում է, որ ցած իջնես։ Ու Եղիան պատասխան տվեց ու 50-ապետին ասաց. եթե ես Աստծո մարդ եմ, երկնքից կրակ թող իջնի եւ քեզ ու քո 50 մարդկանց ուտի։ Եվ երկնքից կրակ իջավ եւ նրան ու նրա 50 մարդկանց կերավ։ Եղբայր, այսօր հանգիստ քնել եմ, երազ չեմ տեսել։ Եվ եթե երազել տեսած լինեի, լավ երազ, սուրբ երազ պիտի տեսած լինեի։ Ես կարծում եմ բոլորս մեր բաժինը ստանում ենք։ Ամեն։ Եվ ես այն մարդկանցից չեմ, որ մարդկանց սիրաշահելով խափեմ կամ չգիտեմ ինչ։ Ճշմարտությունը, ասում եմ, իմ սովորած դասն է։ Իմացեք, եթե ես ծույլիկ եմ, ուրեմն իմացեք, ես այսպիսի բաներ սովորում եմ, որովհետև Աստվածաշնչի մեջ է գրված։ Լուրը հասավ թագավորին, առողջ դատողությունը պիտի հուշեր, կանգ առ, խելահեղ, խոնարհվիր Աստծո առաջ, բայց ոչ թե Աքաբի որդի Վոքոզիայի համար էր այդ, ով իր հոր նման իրեն ծախել էր, որ Աստծո դեմ չարություն աներ։ Այո, Եղիան կրակի մարգարե էր, կրակիչեցրեց Կարմեղոսի վրա, հիմա էլ այստեղ 51 հոգու վրա կրակիչացրեց եւ նրանց սպառեց։ 4-րդ թագավորաց առաջի գլխի 11-12։ Եվ նրա մոտ նորից 50 մարդկանց ուղարկեց ու նա խոսեց նրան ասելով. մարդ Աստծո, թագավորն այսպես է ասում. շուտ ցած իջիր։ Այն մեկը հələ մի քիչ համեստ էր խոսում, թագավորն ասում է իջի։ Հիմա ես եկել ասում է, թագավորն ասում է շուտ արա իջի, հա, չես վախենում, տեղը չես բերում։ Տեր իմ Աստված։ Ու Եղիան պատասխան տվեց նրան եւ ասեց. եթե ես Աստծո մարդ եմ, երկնքից կրակ թող իջնի ու քեզ ու քո 50 մարդկանց ուտի։ Եվ երկնքից Աստծո կրակն իջավ ու նրանց 50 մարդուն կերավ։ Սա էլ երկրորդ։ Պետքա որ կանգ առներ, բայց ոչ։ Ժողովու 8-րդ գլխի 11-ում գրված է. քանի որ չար գործերի վախճանը շուտով չի կատարվում, սրա համար էլ մարդկանց որդիների սրտերը համարձակվում է չարություն անելու։ Այո, եթե անմիջապես Աստված մեր անմտություններին պատասխաներ, մեզանից մեկը կենթանի չէր մնա։ Բայց սթափվեք, ժամանակա տալիս, որ սթափվենք, թողենք չար գործերը, դառնանք Աստծուն, թողենք մեր մեղքերը։ Սիրելիներ, ուզում եմ իմանաք, որ Աստծո հատուցումը եթե անգամ ուշ է լինում, բայց ոչ ուշացած։ Բայց ուզում եմ նաև իմանաք, Աստծո հատուցումը արդարներին, եթե անգամ ուշ է լինում, բայց ոչ ուշացած։ Արդարներ, ուրախացեք, եթե Տեր Հիսուս Քրիստոսի համար, անվան համար, դուք զրկանք եք կրել, անմիջապես կրակ մի ուզեք, դուք Եղիան չեք։ Հիսուս չթողեց, որ աշակերտները կրակիչացնեին սամարացիներին այրեին, հենց երևի ճիշտ նույն տեղերում էին։ Սամարիայի միջով անցնում էր Հիսուս, որտեղ Աքաբն էր ապրում, որտեղ Աքաբի թագավորությունն էր։
ու այդ չթողեցին, այդ չար սերունդը շարունակում էր, որ այդ ճանապարհով անցնեն աշակերտներն ասին. «Տեր, ուզում ես կրակ իջացնենք, ոնց որ Եղիան իջացրեց»։ Հիսուս դառավ ասավ. «Ես չեմ հասկանում, դուք ինչ հոգու եք, այսքան ժամանակի մոտ եք, դուք չեք հասկացել, որ ես չեմ եկել աշխարհը դատելու, ես եկել եմ աշխարհը փրկելու, քո Տերն եկել է քեզ փրկելու, ոչ թե քեզ դատելու»։ Ամեն, ամեն, ամեն։ Այո։ Ու նորից 50 մարդով մի երրորդ 50-ապետ ուղարկեց, 50-ապետը վեր ելավ, գնաց Եղիայի առաջ, ծնկի իջավ։ Հալելույա։ Այս 50-ապետը ամենախելացի մարդն էր այս ամբողջ պատմության մեջ։ Ծնկի իջավ եւ նրան աղաչեց ու ասաց. «Մարդ Աստծո, թող իմ հոգին ու այս 50 ծառաներից հոգին քո աչքի պատվական համարվեն»։ Ահա երկնքից կրակ իջավ, այն առաջվա 250-ապետներին եւ նրանց 50 մարդկանց կերավ, բայց հիմա իմ հոգին քո աչքի առջև թող պատվական համարվի։ Տեր իմ Աստված, իմաստությունա պետք ամեն տեղ։ Նա կարող էր այդ նույն ճակատագրին արժանանալ։ Այս երրորդ 50-ապետի ճակատագրին կարող էր արժանանալ եւ առաջինը եւ երկրորդը, բայց չարեցին։ Ու Տիրոջ հրեշտակը Եղիային ասավ. «Նրա հետ իջիր»։ Նրա հետ իջ, Տերն ասաց։ Նրա երեսից մի վախեցի։ Ու Եղիան ելավ, նրա հետ թագավորի մոտ իջավ։ Իջավ Եղիան ու գնաց։ Եվ նրան ասաց. Տերն այսպես է ասում, որովհետև Ակարոնի Բահաղ ճանճիկ Աստծուց հարցնելու համար պատգամավորներ ուղարկեցիր, իբր թե Իսրայելում Աստված չկար, ու նրա բան հարցնելու համար քո այդ ելած անկողնուց ցած պիտի չիջնես, այլ անշուշտ պիտի մեռնես։ Եվ նա մեռավ Տիրոջ խոսքի համաձայն։ Ուժս։ Սթափվելու համար պետք է, թարմանալու համար պետք է։ Աստծո խոսքի մեջ գրածը կարդացեք ու իմացեք, որ ավելի մեծ ճշմարտություն չկա, քան Աստծո խոսքի մեջ գրվածը։ Այո։ Եվ նա մեռավ Տիրոջ խոսքի համաձայն, որ Եղիան ասել էր, եւ որովհետեւ նա որդի չուներ, նրա փոխարեն էլ Հովրամը թագավոր եղավ, Հուդայի Հովսափատյան Հովրամ թագավորի 3-րդ տարում։ Տիրոջ ասածն անպայման կատարվում է։ Ամեն։ Լավ, ստեղ կանգ առնենք, համաձայն եք, որովհետև կարևորը, որ ես պատրաստել եմ, որ ասեմ, հիմիկվանից պետք է սկսի։ Լավ, այս պատմությունից, ինչ որ մեկը հարցնում է, Ռուբիկ եղբայր, այս պատմությունից ես ինչ սովորեմ։ Ասեմ, ես ուզում եմ հասունացնեմ հարցը, ինչ սովորեմ, սա շատ կարևոր է, ամեն հովիվ, ամեն քարոզիչ պետք է հասցնի միտեղ, որ հարցնեն, ինչ սովորեմ ես ասածից, այսինքն ասածի մեջ պետք է սովորելու բան լինի։ Պիտի սովորենք եւ իմանանք, որ Աստված նախազգուշացնում է չանել այն, որ կործանելու է, վաղ թե ուշ։ Դու լսեցիր։ Այն բաները, որոնք տեղի ունեցան Աքաբի հետ, հետո դեռ նոր թագավոր դարձած Վոքոզյան ընկավ եւ մի կերպ չմեռավ անմիջապես։ Անկամ խիստ վտանգավոր փորձանքից հետո, եթե չես մեռել, մի ասա, ինչու այս ինձ հետ պատահեց, այլ մտածիր, Աստված ինձ փրկեց։ Ոնց եք մտածում։ Եթե ողնաշարը ջարդվել էր, եթե ինքը ապրեր ու սալյակի վրա նստած թագավորեր եւ արդարություն աներ, իր սալյակի վրա նստած թագավորի խոսքը հրամանը պիտի չկատարեին։ Արդեն երբ որ երկխոսություն հաստատում, արդեն ես շատ ուրախ եմ։ Մենք ինչ որտեղ հասել ենք։ Աստծո խնդիրը սա դաս է, Աստծո խնդիրը մեզ հետ այն է, որ մեր ուշադրությունը դարձնի դեպի իրեն։ Սակայն մենք էլ հաճախ ուշադրություն չենք դարձնում, ինչպես Աքաբն ու Վոքոզյան։ Երբեմն Աստված թույլ է տալիս մի անսովոր դժվարություն, որ մենք մեր ուշադրություն դարձնենք դեպի նա, հասկանանք, որ դա ուղերձ է,
որ ինչ որ բան այն չէ մեր կյանքում։ Գործներս հաջող է, մտածում ենք, որ դա մեր շնորհքն է, մեր խելքի, աշխատասիրության արդյունքն է, մոռանում ենք Աստծուն, սառում ենք եւ պասիվանում Աստծուց։ Աստված մեսիջ է ուղարկում, նամակ է ուղարկում, վնասի տեսքով, դժվարության կամ այլ բանի տեսքով։ Հիմա էլ նեղվում ենք ու հարցնում, թե ինչու սա մեզ հետ պատահեց։ Պատահեց, որ հասկանաս, որ Աստված իրեն դառնալու առիթ է տալիս քեզ, ոչ թե իրենից սառելու կամ հեռանալու։ Ամեն։ Ամեն։ Պատահական բան մեր կյանքում տեղի չի ունենում, սիրելի բարեկամներ։ Չկա պատահական բան։ Ոչ մի պատահական նետ, եթե դու Աստծո պաշտպանության տակ ես, քեզ չի կարող խոցել։ Ես կարդացի արդեն 91 Սաղմոսը։ Ես Աստծո պաշտպանության տակ եմ, ոչ մի պատահական նետ ինձ չի հասնելու։ Քո կյանքում ընդհանրապես ոչ մի պատահական բան չկա։ Հիմա դու կասես, բա ասում որ չեմ ճանաչել, ո՞նց ես ասում որ պատահական բան չկա։ Այո, պատահական բան չկա, Աստված քեզ պիտի պահեր այնքան, մինչև գայի ճանաչեիր իրան ու փրկվեիր։ Որովհետև Աստված քո համար մտադրություն ուներ։ Ասում է, ես գիտեմ իմ մտադրությունները, որ քեզ տան հույսն ու ապագան։ Դու չգիտեիր։ Դու ապրում էիր քո կյանքը, Աստծո մասին չէիր ուզում լսել, Աստծուն դեռ հակառակվում էիր, բայց Աստված որոշել էր քեզ պիտի փրկեր, դու մի օր ստեղ էիր նստելու, դու մի օր իր հետ պիտի նստես։ Ոնց չենք հասկանում սա, ինչու չենք հասկանում, ինչու մեր սիրտը սրանից չի ուրախանում։ Լսեք, նախկինում լավ հովիվները հոտից հեռացող ոչխարների ոտքը կոտրել են իրենց ձեռքով, որ առանց հովվի ոչխարը չկարողանա ոչինչ անել, եւ երբ ոտքն ապաքինվել է, հովվից չի հեռացել։ Իսկ այդ ապաքինման մեջ հովիվը ամենամեծ ջանքն է դրել, խնամք է տարել, տեղ-տեղ շալակն է վերցրել։ Այսպիսի հարց, Աստված երբևէ փորձել է ձեր ուշադրությունը գրավել, փորձել է քեզ, կոնկրետ քեզ արթնացնել։ Ասա հասկանում եմ ինչ ես ասում, կամ կմտածեմ դրա մասին։ Եթե անգամ չհասկացար հիմա, գնա ու մտածի։ Նորից ասեմ, պատահական ոչինչ մեզ հետ տեղի չի ունենում։ Աստված մեզ սիրում է այնպես, այնքան շատ, որ երբ ստիպված, երբեմն կոտրում է մեր ոտքը, որ առանց իրեն չկարողանանք ապրել։ Մենք պիտի հասկանանք, Աստծո սիրո մեծությունը չենք կարող չափել։ Մեզ փրկելու համար ինքը կարող է մեր ոտքը կոտրել, բառացի մի հասկացեք։ Եվ որ ինքը մեր ոտքը կոտրեց, ով է մեր ոտքը բուժելու։ Ինքը։ Ինչու։ Դե ինչու կոտրեցիր, ինչու բժշկեցիր, որ ինձանից չհեռանաս, որովհետև թանկ գին եմ վճարել քեզ համար։ Դու թանկ ես։ Անգին արյունով ես կնվել։ Այդ բանի լավ ցուցադրությունը Հակոբ նահապետի օրինակն է։ Եվ երբ կոտրում է մեր ոտքը, ինքը խնամում է մեզ, որ ապաքինվենք եւ կապվենք իր հետ, վստահենք իրեն։ Մինչև Հակոբի հետ մենամարտելը ու Հակոբի ոտքը թուլացնելը, ով էր Հակոբը, աֆերիստ, խաբեբա, դրանից հետո դարձավ Հակոբ նահապետ, այո, փառք Տիրոջը, նորից պատկերավոր եմ ասում, կրակ, կիչնի և կայրի մեր ամեն գործերն ու արարքները, ինչը որ մենք սխալ ենք անում կամ կառուցում, և առանց պատկերավորության ասեմ, որ Աստված ուղարկեց ամբողջ կրակը ու պատիժը իր որդու վրա,
Եվ այդ պատճառով նա խաչվեց, որ հիմա սեր ուղարկի, ապստամբ սերնդի վրա, քո եւ ինձ վրա։ Ամեն։ Մենք ապրում ենք շնորհքի դարաշրջանում եւ պիտի երախտագիտությամբ պատասխանենք Աստծո բարությանը, քաղցրությանը ու ողորմածությանը, ոչ թե ամբարտավանությանը։ Պետրոսն այս մասին շատ լավ խոսում։ Աստծո բարկության կրակը կերավ Աստծո արդար որդուն, որ Քրիստոսի սերը ուտի հավատացողներին, որ ապրում են շնորհքի դարաշրջանում։ Սիրելիներ, այսօր մեծ հնարավորություն է եւ մեծ շնորհքի օրերում ենք մենք ապրում։ Եբրայեցիս 2:1-3 Դրա համար, քանի որ մեծ հնարավորության եւ մեծ շնորհքի օրերում ենք ապրում, դրա համար պետք է ավելի ուշադիր լինենք մեր լսածներին։ Ավելի ուշադիր լինենք մեր լսածներին։ Ավելի ուշադիր լսի հիմա ինչի մասին է խոսքը։ Որ չզրկվենք, որովհետև եթե հրեշտակներին միջոցով ասված խոսքերը հաստատ եղան եւ ամեն հանցանք ու աննազանդության արդար հատուցում ստացավ, ինչպես մենք կխուսափենք, եթե անհոգ լինենք այն մեծ փրկության նկատմամբ, որ սկիզբ առավ խոսելով Տիրոջ կողմից եւ մեր մեջ հաստատվեց նրանց լսողների միջոցով։ Ավելի լավ է, որ մեր ոտքը կոտրվի, քան հեռանալով Աստծուց գայլի բաժին դառնանք։ Ամեն։ Մի քանի օր առաջ էր, կարծեմ մի շաբաթ կա, շատ երկու շաբաթ չի լինի, մոտ 10 օր առաջ էր, առավոտ դեռ մութ էր, քայլում էի, մեկը նշմարեց խավարի մեջ, քայլող մեկին, հարցրեց, աղբեր սիգարետ ունես, աղբերը պատասխանեց, բարեբախտաբար չեմ ծխում, վայ երանի քեզ, կանգ առա, ասի այդ երանությունը կարող է քեզ էլ լինի, ուղղակի քցի ծխելը, չարիք է ծխելը, մի ծխի, աղբերս, որ իմանաս, թե ինչ է տեղի ունեցել, ասում եմ ինչ է տեղի ունեցել, ու բացում է բերանը ցույց է տալիս, որ ատամ չկա, ասում է 2 ամիս առաջ ստենդ են դրել, եւ ես թողեցի ծխելը, ու իմ ամբողջ ատամները թուլացան ու թափվեցին, ասեցի, բա հիմա կարող է մի հատ մնացել է, դրա համար ես ուզում ծխես, որ այդ մի հատը չմնա, ասեցի աղբերս, եթե ուզում ես ասեմ իմ խորհուրդը, ավելի լավ է առանց ատամի ապրես, քան առանց սրտի։ Ամեն։ Հիսուսն ասաց, եթե ձեռքդ, ոտքդ, աչքդ գայթակղեցնեն, հանիր եւ դենքցիր, որովհետև ավելի լավ է մեծ ձեռքով կամ մեկ ոտքով կամ մեկ աչքով մտնել երկինքը, քան թե երկու ձեռքով, երկու ոտքով, երկու աչքով գեհենի կրակների մեջ գնել։ Հիսուսն ուղղակի ասում էր. ոչինչ չխնայեք, թողեք, զրկվեք, միայն թե ամենակարևորը չկորցնեք։ Ինձ հետ եք։ Մտածեք ամեն օր ամենակարևորի մասին։ Ես համաձայն եմ, եթե իմ ոտքը ինձ հեռացնում է Աստծուց, թող բարի հովիվն իմ ոտքը կոտրի, որ չհեռանամ իրենից, որովհետև գիտեմ, որ նա կոտրելուց հետո հոգ կտանի, որ ոտքը սապաքինվի, և սա կլինի դաս, որ նրանից չհեռանամ, ամեն։ Եղիայից մոտ 800 տարի անց Աստված մեկ ուրիշ պատգամավոր ուղարկեց, բայց նրան չընդունեցին, չհավատացին և խաչեցին։ Նա Աստծո պատգամավորն էր, և երբ որ նա խաչվում էր, խաչի վրա էր, այնտեղ կանգնածներից ոմանք էլ, երբ լսեցին, ասում էին, սա Եղիային է կանչում, և նրանցից մեկ անմիջապես վազեց, մի սպունգ վերցրեց, քացախով լցրեց, եղեգի վրա անցկացրեց և նրան տվեց, որ խմի։ Իսկ մյուսներն ասում էին, թողեք տեսնենք, թե Եղիան կգա նրան փրկելու։ Եղիան չեկավ նրան փրկելու։ Բարեբախտություն մեզ։ Նա խաչվեց
մեր սիրո պատճառով։ Ամեն։ Այո, նրան Աստված պատժում էր իմ փոխարեն։ Հիսուսին Աստված պատժում էր։ Աստված Հիսուսին պատժեց։ Կարդացեք Եսայա մարգարեության 53-րդ գլուխը, որ չասեք հեքիաթ մի պատմի։ Աստված Հիսուսին պատժեց։ Ինձ պատժելու փոխարեն Հիսուսին պատժեց, որ ես երախտագիտությամբ, պատասխանատվությամբ վերաբերվեմ այդ մեծ պատժին, որ կրեց Հիսուս իմ փոխարեն։ Հիրավին նա մեր ցավերը վերցրեց ու մեր վշտերն իր վրա առավ, եւ մենք նրան վիրավորված, Աստծուց զարկված եւ չարիքի հանդիպած համարեցինք, բայց նա մեր մեղքերի համար վիրավորվեց, մեր անօրնությունների համար ծեծվեց, մեր խաղաղության պատիժը նրա վրա եղավ եւ նրա վերքերով մենք բժշկվեցինք։ Հալելույա։ Նա Աստծո որդի էր, բայց կրեց մարդկանց մեղքերի համար նախատեսված պատժի ամբողջ խստությունը։ Աստված ուզում է, որ մենք մնանք իր մոտ, գնանք իր մոտ, հարցնենք իրեն եւ չգնանք իր թշնամիների մոտ, որոնք գողացող, կորցնող եւ սպանող են։ Հալելույա։ Աստված հենց սա է ուզում ինձանից եւ քեզանից։ Աստծո օրենքը հավիտենական է։ Կուրքերն են նույնը եւ ժամանակի հետ կերպարանափոխվում են։ Ավգուստինն ասել է. ստրեսը, անհանգստությունը, նախանձն ու անհնազանդությունը միայն ծուխ են, որ բարձրանում են այն զոհասեղանից, որոնք մենք շինել ենք սուտ աստվածների համար։ Դուք լսում եք։ Ուրիշ աստված չունենաս, ես եմ Տերը։ Ուրիշ աստված չունենաս, ուրիշ Աստծո համար զոհասեղան չշինես, այդ զոհասեղանից ստրես կբարձրանա, ստրեսի ծուխը կբարձրանա, այդ զոհասեղանից անհնազանդություն կբարձրանա, այդ զոհասեղանից ըմբոստություն կբարձրանա։ Եվ մենք կասենք, ինչու՞։ Տերը իր խոսքով կասի, որովհետև Աստված չի ծաղրվում, մարդն ինչ որ ցանի, այն էլ կհնձի։ Ամեն։ Ամեն։ Աստվածաշնչի Աստված մեզանից պահանջում է ամբողջական հավատարմություն, իսկական սրտի երկրպագություն եւ անվերապահ հնազանդություն։ Կամ միայն մեկ հաճելի կերպ գտնվել Աստծո հետ, երբ նա կենտրոնում է։ Երբ նա կենտրոնում է ամեն բանի, որովհետև նա տիեզերքի կենտրոնում է, որովհետև նա մեր կյանքի կենտրոնում է։ Մենք ապրում ենք առանց իրա, բայց առանց իրա մենք մի վայրկյան չենք կարող գոյատևել։ Հասկանում եք, մենք իրան ինքը մեզ պահում է, որ ապրենք, ինքը մեզ ժամանակ է տալիս, որ ունենանք։ Մենք իրան չենք հավատում, բայց ինքը գրված է խոսքի մեջ, որ եթե մենք անհավատարիմ էլ լինենք, միևնույն է, ինքը հավատարիմ է։ Սա մեզ ավելի խոնարեցնում է իր առաջ։ Մենք չենք կարող շաբաթը մեկ օր եկեղեցի գալ եւ մնացած օրերը Տիրոջը հանել մեր կյանքից։ Ցավոք, ափսոս, շատերն հենց այսպես էլ վարվում են։ Դու քեզ համար մտածի, ով ես դու։ Ես չեմ ճանաչում քեզ։ Ես քեզ չեմ ճանաչում։ Իմ խոսքն ուղղված է ինձ։ Դու էլ քո բաժինը վերցրու։ Նա երբեք թույլ չի տա դա։ Նա տարբեր կերպ զգուշացնելով ուզում է մեր ուշադրությունն իր կողմը դարձնել։ Ոմանք չեն հավատում, որ մեր Աստվածը նախանձոտ, խանդոտ Աստված է, բայց շատ իզուր ես հավատում եմ, որովհետև ինքն ասել է, մեր Տերը խանդոտ Աստված է, եւ նա իրավունք ունի խանդելու, որովհետև որտեղ կա խանդ, դրանից առաջ կա սեր։ Եթե կնոջդ ամուսնուդ չես սիրում, էլ ինչ խանդ ես, ուզում ես նրանից օր առաջ, վայրկյան առաջ բաժանվես։ Չեք հասկանում։ Ում ենք մենք խանդում, ում որ սիրում ենք։ Մեր Տերը խանդոտ Աստված է։
Ես հավատում եմ սրան, որովհետև նա է Տերը, մեր Տերը, մեր կյանքի Տերը, մեր ունեցածի Տերը, մեր ընտանիքի Տերը, տիեզերքի Տերը, տարերքի Տերը, ամեն բանի Տերը նա է։ Ամեն։ Այն ամենը, որ արել է նա մեզ համար, ցանկանում է մեզանից պահանջում է, որ իրենից բացի ոչ ոքի չպաշտենք, չծառայենք, իրենից շատ չսիրենք։ Նա ուզում է, որ մեր կյանքն ու գործերը լինեն իր համար։ Ամեն։ Մեր հավատքը շատ պարզ է։ Ինչին, որ մենք հավատում ենք, մեր հավատքը շատ պարզ է։ Եվ այս է, իմ հավատքն այս է, ես պատասխանատու եմ մեկի առաջ։ Ամեն։ Ես պատասխանատու եմ մեկի առաջ։ Ինձ մանիպուլյացիա անողների առաջ պատասխանատու չեմ։ Ինձ սխալի մեջ տանողների առաջ պատասխանատու չեմ։ Ինձ ստիպողների առաջ ես պատասխանատու չեմ։ Ես պատասխանատու եմ ամեն բան ինձ տվողի առաջ։ Ամեն։ Եվ ամենակարող Աստվածն է սա։ Դրա համար ես ամեն բան անում եմ ոչ թե մարդկանց երևալու եւ հաճեցնելու համար, այլ Աստծուն, որովհետև ինչպես Սուրբ Գիրքը Պողոսի շուրթերով ասում, որովհետև Տեր Քրիստոսին եմ ծառայում։